ԽՍՀՄ Թուրքիա միջպետական սահմանի մասին համաձայնագրի հիմիկվա կողմերն են Ռուսաստանի Դաշնությունը եւ Թուրքիան։ Դրա համար ասվում է ռուս-թուրքական սահման դրա մասին։ Եւ որը հսկում են նաեւ Ռուսաստանի սահմանապահ զորքը, հետեւաբար Թուրքիայի ցանկացած ոտնձգություն այդ սահմանի վրա դա ուղղակի խախտում է Թուրքիայի եւ Ռուսաստանի միջեւ կնքված գոյություն ունեցող ուժը պահպանող համաձայնագիրը։ Հիմա եթե Հայաստանն է ճանաչում է այդ պայմանագրերի իրավազորությունը այս պայմանագրով, եթե այս պայմանագիրը չեղարկվում է, նշանակում է հայ-թուրքական պաշտոնական սահման այլևս գոյություն չունի իրավաբանորեն այդ սահմանը Ինչի մասին ես ահազանգ հնչեցնում էի, դրա մասին է ես խոսում, նաև Եվ Թուրքիան այս պայմանագրի բացակայությամբ, քանի որ սա արդեն չկա, Հայաստան եւ Թուրքիայի միջև չկա պետական սահմանի մասին որևէ համաձայնագիր եւ չի կնքվելու, որովհետեւ Հայաստանի եւ Թուրքիայի միջև դիվանագիտական հարաբերություններ անգամ հաստատված չեն, որ մնաց թե հասնեն այդ չի էլ լինելու։ Սրանից հետո Թուրքիան իր պահուստներից հանում է Ալեքսանդրապոլի պայմանագիրը։